առաջ երթը, որպեսզի իրանց գրած նյութերին հետևեն, ոչ միայն տպեն, այլև հետամուտ լինեն, տեսնեն իրանց դա ինչով ավարտվեց։ Թե չէ գրում եք այսօր 100 մարդ կարդում է ու վերջ, դրանով մոռացվում է ամեն ինչ։ Ձեր գրած նյութերի ես խորհուրդ կտամ, հետամուտ եղեք, հասցրեք մինչև վերջ, գոնե ամեն մեկը մի որևէ հարց։ Չենք կարողանում, մենք չենք կարողանում, մենք չենք կարողանում շատ բաներ, այո, չենք կարողանում, այդ հարցը ինձ էլ է վերաբերվում, ճիշտ եք ասում, չենք կարողանում, բայց դուք էլ փորձեք, միգուցե ձեզ մոտ ստացվի։ Եկեք ձեր հրաժարականը պահանջենք։ Եկեք ձեր հրաժարականը պահանջենք։ Իմ հրաժարականը դուք չեք կարող պահանջել, իմ հրաժարականը իմ ընտրողները կարող են պահանջել։ Եթե մի բանի փորձ չունեք, ո՞նց եք խորհուրդ տալիս լրագրողներին։ Պարոն Խաչատրյան, իսկ ո՞վ է վարչապետի ձեր թեկնածուն։ Դու։ Չէ։ Ես ձեզ կառաջարկեի։ Քեզ ինձ գեղեցիկ աղջիկ, լավ էլ կաշխատես, ինչ է, սրանից որ լավ կաշխատես։ Չէ, կոնկրետ։ Կոնկրետ, քեզ եմ առաջարկում։ Լավ, ավելի լուրջ ինձ։ Ավելի լուրջ քեզ։ Կոնկրետ քեզ։ Քեզ եմ առաջարկում։ Ալկոհոլ կա։ Ուրիշ թեկնածուներ կան։ Խնդրեմ, բոլորիդ էլ կարող եմ առաջարկել։ Բոլորիդ Գագիկ Ծառուկյանը։ Բոլորիդ կարող եմ առաջարկել։ Իսկ միգուցե Գագիկ Ծառուկյանը։ Չէ, կարծում որ Գագիկ Ծառուկյանի մակարդակը չի դա։ Բա ո՞րն է, վերև նախագահ։ Մտածեք ինքներդ։